Հովջան, եթե չեք ճանաչում, ովա, գիտեմ, որ Սաղաթել ճանաչում եք, հետո ովա, հելը տուրտենա, էր պատվայմավորության թեքնացու, ճոճոլ, ուզում եմ, որ իմանաք ձայնը ումն եք տալու և չեք փոշմանելու։ Եվ ձեզ հաստատ չէ միաստապաստելու։ Հիմա հասկացակ։ Ես ճանապարի հարսն։ Ես նոր գալուս միջև քու գալա, ասեցի առաջին ես ալնելու։ Հենց հիմա կանչից տետ գադու։ Որնա։ Ասվալտանուղին։ Հեղ